Ֆորումը շատ ոլորտում նշանակալից իրադարձություն է եւ տարեց տարի ավելի լայն ֆորմատ է ընդգրկում, ավելի լայն շրջանակ է ընդգրկում ոլորտի մասնագետների, ընկերությունների, պետական ներկայացվածություն, հասարակական կազմակերպություններ եւ լավ հարթակ է դարձել ոլորտին առնչվող հուզող հարցերը բարձրացնելու, ձեռքբերումները ամրագրելու, նաև խնդիրները հասկանալու եւ փորձել լուծման տարբերակները գտնելու։ Ես շնորհակալ եմ իհարկե կազմակերպիչներին եւ հովանավորներին, որ կազմակերպել են եւ մեզ բոլորիս տվել են նման հնարավորություն ավելի անմիջական, ավելի առարկայական եւ շփվելու եւ փորձելու հասկանալ, թե ոլորտը ուր է գնում եւ երկարաժամկետ համագործակցության ուղիներ փնտրելու միմյանց հետ։ Ասեք, հանքավայրի շահագործման քանի թույլտվություն է տվել նախարարությունը այս տարի, ինչ եղանակով են շահագործումը թույլ։ Այս տարի մետաղական հանքավայրերի թույլտվություններ չեն եղել, բայց մեր մոտ մենք ֆորումում էլ ելույթի ժամանակ նաև նշեցի, որ երկրաբանական ուսումնասիրությունների նոր հետազոտությունների կարիք ունենք։ Դրանց այդ ուղղությամբ մենք մեծ աշխատանք ենք իրականացնում, իհարկե ոլորտի մասնակիցների աջակցությամբ եւ այնպիսի նախադերներ ենք ստեղծում, որտեւ որ միջազգային օտարերկրյա կազմակերպությունները, ոլորտում հարուստ փորձ ունեցող կազմակերպությունները ներդրումներ իրականացնեն Հայաստանում, հաշվի առնելով նաև համաշխարհային շուկայում մեր ընդհանրապես մետաղների, այդ թվում նաև կրիտիկական մետաղների պահանջարկի կտրուկ աճը, հետաքրքրվածությունը շատ մեծ է։ Օտարերկրյա կազմակերպությունները, օտարերկրյա երկրների հետ պարբերաբար հանդիպումներ ենք ունենում եւ փորձում ենք բերել Հայաստան այնպիսի ընկերությունների, որոնք կբերեն իրենց հետ միջազգային լավագույն փորձը եւ Հայաստանի համար կլինեն արդյունավետ ներդրումներ, կստեղծեն նոր աշխատատեղեր եւ պահպանելով բոլոր բնապահպանական նորմերը, սոցիալական նորմերը եւ բոլորի համար կստեղծեն ավելացված արժեք։ Առևտրային զարգացման ռազմավարության ոլորտում, ասենք, քննարկվում է հանքարդյունաբերության տեղը, քանի որ որոշակի ուղեկցող ռիսկեր կարող են լինել, այդ ռիսկերը արդյոք վերլուծվում են, թե ոչ։ Այո, իհարկե, հենց այդ էի ասում, որ մենք ներկայումս գնահատում ենք, թե ընդհանուր ինչ պաշարներ ունենք, այդ վերլուծությունն է կատարվում, հասկանալու համար, թե մենք առաջիկա տարիների, երբ որ մենք հասկանանք, թե ինչ ունենք, ինչ կարողություններ ունենք, կկարողանանք նաև ապագա տարիների մեր քաղաքականությունը հարմարեցնենք դրա հետ, համաշխարհային պահանջարկի շուկային համապատասխան, նաև իհարկե ինքը շատ ուղղակի էֆեկտ է ունենում տարածքային զարգացման վրա հանքերը եւ բնականաբար կարևոր նշանակություն ունի այդ տեսանկյունից եւ այդ շատ ենք կարևորում այդ մասով կատարվող աշխատանքը։ Դուք ասացիք հետախուզական այդ աշխատանքներում մենք ունենք գործարան ենք նախարարությունը, կմանրամասնեք ինչի մասին ա։ Որ վայրերում նոր տարածքներ կան։ Շատ լավ, մենք ռազմավարությամբ ունենք դրույթ, որով նախատեսում ենք ստեղծել երկրաբանական ծառայություն, որը պատրաստի կլինի արդեն 27 թվականին։ Այդ մասով գործուն քայլեր ենք անում, համագործակցում ենք այլ երկրների այդ ծառայությունների, երկրաբանական ծառայությունների հետ, ԱՄՆ-ի հետ, ԵՄ-ի հետ համագործակցություն ունենք եւ փորձում ենք այդ մոդելը երկրաբանական ծառայության մեր մոտ էլ ունենանք լավագույն փորձով։ USGS-ի, ասենք։ Այո, USGS-ի հետ նաև։ Եվ փորձում ենք այդ մոդելը բերել Հայաստան, մեր մոտ ունենալ եւ հենց այդ ուսումնասիրությունների համատեքստում պետությունը ինքը լինելու է պատվիրատու լայնածավալ ռեգիոնալ ուսումնասիրությունների համար, դա հնարավորություն կտա նոր հանքավայրեր ի հայտ բերել եւ այդ նոր հանքավայրերը հնարավոր կլինի արդեն առաջարկել նաև օտարերկրյա ներդրողներին, որոնք կունենան կանխատեսելիություն, կունենան ներդրումների պաշտպանվածություն, հասկանալով, թե որտեղ են ներդրում եւ ինչ կարող են ակնկալել այդ ներդրումներից։ Այո, պետությունը ֆինանսավորելու է նաև ռեգիոնալ ուսումնասիրություններ, լինելու է պատվիրատու եւ նոր պաշարների հայտնաբերման հնարավորություն է ստեղծվելու։ Մեր հետագայում մեր շատ խոսացվեց պանելների ժամանակ, բոլորը այդ են ասում, որ մենք պետք է ունենանք վերարտադրություն հանքարդյունաբերությունում, որովհետեւ տարիներ հետո այս գործող հանքերը չեն լինի, բայց մեր սերունդների համար պետք է ապահովենք հանքահումքային հենք, որը հնարավորություն կտա վերարտադրել մեր հանքարդյունաբերությունը նաև մեր սերունդների համար առաջիկա երկարաժամկետ կտրվածքով։ Եկազերից, հա։ Ոլորտի ամենակարևոր խնդիրն է այս մտահոգությունները, բայց կա նաև այսօր խոսվեց այդ մասին, որ եւ վարչապետը եւ նախարարը էկոնոմիկայի, որ երկարացվի հնարավորինս շղթան, հա, արտադրական։ Դուք երևի երկրում ամենալավատեղյակ մարդն եք հանքային ոլորտի, արդյոք այսօր ոլորտը պատրաստ է երկարացնելու այդ շղթան, արտադրական շղթան, եւ ինչ եք պատկերացնում, եթե հնարավոր է, ինչ հաջորդ ինչ արտադրվելու դրանից, բանյութից հետո ինչ, եւ էկոլոգիական տեսակետից, եւ տնտեսական տեսակետից։ Այո, այդ հետագա արտադրությունը տնտեսապես շատ շահավետ է եւ լուրջ վերլուծության կարիք ունի, թե ինչ արժեք կստեղծի։ Մենք ռազմավարությամբ ունենք, որ պետք է ստեղծվի պղնձաձուլարան, այդ մասով գործուն քայլեր կան եւ ուղղակի դեռևս, որ ասեմ, արդյունք կա, որ կարող ենք ասել, որ մեր պղնձաձուլարանը հիմա կառուցվում է, ոչ, դա չկա, բայց կա համագործակցություն եւ այլ երկրների ընկերությունների հետ, որոնք պատրաստակամություն են հայտնում Հայաստանում կառուցել պղնձաձուլարան, բայց դա դեռևս, այսպես ասած, շատ առարկայական չէ, որ կարողանանք ասել, որ մենք կունենանք, բայց բնականաբար մենք խթանում ենք այդ պրոցեսը, դա լուրջ տնտեսագիտական հաշվարկ է ենթադրում մեր ունեցած պաշարները գնահատելու, եւ կարծում ենք պղնձաձուլարան կունենանք նաև մեր պաշարների ծավալները մեծացնելու արդյունքում, որպեսզի կարողանանք այդ հումքը ապահովել։ Այս ծավալների դեպքում դեռևս, այսպես ասած, ռենտաբել։ Այո, չեմ ասի, որովհետև իրենք հետաքրքրվածություն ամեն դեպքում ունեն, բայց մենք մի քիչ քննարկում ենք այդ հարցը, էլի, իրականում։ Երկրների հետ եք քննարկում, որ երկրներն են պատրաստ Հայաստանում ներդրումներ անել։ Պղնձաձուլարանների մասով, հենց կոնկրետ այդ մասով, նու, Չինաստանն է շատ հետաքրքրված, պարսկական ընկերություն կա, որ շատ հետաքրքրված է, ու ընթացիկ, ես ասացի, որ շուկայի աճին զուգահեռ հետաքրքրվածությունը գնալով ավելի մեծանում է, կարծում եմ նոր դերակատարներ ի հայտ կգան այս գործընթացում։ Տեսեք, 10 տարուց ավել այս ձուլարանի մասին խոսում է, եթե ոչ ավել, հա, բայց սայլակը դեռ տեղում է։ Իրատեսական եք համարում։ Թե ուղղակի խոսում ենք, որ դա մեզ պետք է։ Չէ, մենք հավատում ենք, որ կգա մի օր, որ կունենանք այդ արտադրությունը, դրա համար մենք մեզանից փորձում ենք ամեն ինչ անել, որ այդ ձուլարանը ստեղծվի, իհարկե բոլոր նորմերը, բնապահպանական նորմերը պահպանելով բնականաբար։ Ներեք, ոլորտում ներդրումների ներգրավման համար ինչ խոչընդոտներ եք տեսնում եւ լուծման ճանապարհները որոնք են ըստ ձեզ այդ խոչընդոտների։ Խոչընդոտները կարող եմ մի քանիսը թվարկել, որոնք կա, այսպես ասած, խոչընդոտ են, հիմնականում դա տեղեկատվության պակասն է օտարերկրյա ներդրողների համար, որովհետև իրանք հասանելիություն չունեն մեր ֆոնդային նյութերին, այսինքն ես նշեցի, որ դրանք հիմնականում ԽՍՀՄ ժամանակվանից նույնիսկ կուտակված նյութեր են, որոնք ռուսերենով պահպանվող նյութեր են, այսինքն հաստ գրքեր են սովետական միության տարիներից, որոնք օտարերկրյա ներդրողին հասանելի չեն։ Մեկը տեղեկատվության պակասն է, որը մենք հիմա լուծում ենք թվայնացման գործընթացով, որը նաև օտար լեզվով իրենց հնարավորություն կտանք հասանելիություն ունենալ այդ ողջ ինֆորմացիային եւ պիտանի ինֆորմացիային, այսինքն վերլուծած, համապարփակ վերլուծած ինֆորմացիային եւ կարող ենք դրանով կարող ենք առաջ շարժվենք։ Ոչ մետաղական օգտականացումների շփված այդ օրինագիծը։ Հա, կներեք, ներդրումները որպես խոչընդոտ կներեք, էլի մի ավելացնեմ նաև դա պաշարների հաշվարկման սխեման է, այո, այո։ Գեորգ, ուրեմն անցումը երբ է նախատեսվում ավարտել, որովհետև եթե ճիշտ եմ հիշում, ներգրաված էր խորհրդատու, որը կարծեմ Ավստրալիայից է, որը ձեզ պետք է օգներ այդ աշխատանքում, մանավանդ որ համակարգն ավստրալիական է։ Երբ է նախատեսվում այդ աշխատանքը ավարտել եւ ներդնել ընկերությունների համար արդեն որպես օֆիցիալ պաշարների գնահատման համակարգ։ Իսկ դուք խնդրում եմ սկսեք որպես խոչընդոտ, էլի։ Հա, խոչընդոտ։ Որպես խոչընդոտ իհարկե օգտակար հանածոների հաշվետվողականության համակարգն է, որը մեր մոտ դեռևս ԽՍՀՄ ժամանակների հաշվետվողականության համակարգն է, որը միջազգային ընկերությունների, միջազգային ներդրողի համար հասկանալի լեզվով չէ։ Եվ դրա համար մենք նախաձեռնել ենք նաև միջազգային կոմիտեի անդամակցություն, ստանդարտի կոմիտեի, Կրիսկոյի անդամակցություն, իհարկե հաշվի առնելով նաև մեր ազգային առանձնահատկությունները այդ անդամակցությունը պետք է լինի։ Կրիսկոյի հետ խորհրդատու այս պահին չունենք, բայց Կրիսկոյի հետ անմիջապես բանակցություններ են ընթանում։ Կարծում եմ առաջիկա եկող տարվա ընթացքում դրական արդյունքներ կունենանք այդ մասով։ Մեր միության ասոցիացիայի հետ էլ այդ մասով համատեղ աշխատում ենք, հանքարդյունաբերողների եւ մետալուրգների ասոցիացիայի հետ։ Իրենք էլ իրենց կարողությունների ուժով աջակցում են այս գործընթացին։ Ունենք ճանապարհային քարտեզ, որով շարժվում ենք առաջ եւ հուսով եմ, որ մյուս տարվա ընթացքում լավ նորություններ։ Թե արդեն կպատրաստվի մեր ազգային ստանդարտը, կարծում եմ, որ ազգային ստանդարտը մյուս տարվա վերջ կունենանք, որը արդեն ոչ մետաղական օգտակար հանածոների հետ կապված ընդունվեց օրինագիծը վերջերս, հա, այդ ավազի հանքերին և սահմանագոտում վերահսկողության։ Հիմա փաստացի արդեն կիրարկվում է այդ վերահսկողությունը, թե դեռ ոչ, արդեն պարտավոր են տնտեսվարողները այդ GPS մոդուլները տեղադրել իրենց շարժակազմի վրա, որպեսզի նախարարությունը, ոչ նախարարությունը, այլ վերահսկող մարմինները վերահսկողություն կատարեն։ Դեռևս առաջին ընթերցմամբ է ընդունվել օրենքների փաթեթը, այո, երկրորդ ընթերցումից ընդունվելուց հետո կառավարությունը կմշակի կարգ, որը այդ GPS համակարգը ինչպես պետք է կահավորվեն և ինչպես պետք է վերահսկողությունը իրականացվի, դրանից հետո մենք բնականաբար արդեն կանցնենք այդ մոդելին վերահսկողության։ Երկրորդ ընթերցումից ընդունվելուց հետո կառավարությունը կարգով մինչև, եթե չեմ սխալվում, օգոստոս ամիսն է նախատեսված, բայց կարծում եմ ավելի շուտ կկարողանանք։ Եթե կարելի է այդ ճանապարհների հետ կապված, քանի որ երկու ոլորտներ առնչվում են նախարարությանը, այդ գերբեռնված մեքենաների շարժը քննարկումներ կային վերահսկելու տարբեր մեթոդներով, էլեկտրոնային կշեռքները նաև ավելացնելու մասին խոսակցություններ գնում, այս հարցը լուծման ինչպիսի փուլում է հիմա։ Դա կարծեմ, եթե չեմ սխալվում, այդ մասով ներկայումս ուսումնասիրություն է իրականացվում մեր տրանսպորտի բլոկի կողմից միջազգային կառույցների աջակցությամբ, եւ այդ վերլուծությունը իրականացվում է ամբողջ հանրապետությունը ծածկելու համար, եւ վերջին արդյունքները ունենալուց հետո այդ կշեռքները կանդրադառնան, կշեռքները։